Մարնական չի, չէ՞։ Մարնական։ Ես ինքնավթար եմ, թե ուրիշ ավտո էլ կա։ Ինքնավթար, չէ՞։ Եսի Հայաստանի ասֆալտն ամ որա, դուստեղի ասֆալտի վրա։ Բայց արագ չեմ գնացել, հորոսել եմ որ 60 մետր լավ։ Ռոստը արա, ոդի տակ նայ։ Գիտեմ, բայց եմ ասում։ Որ արագ եթե եթե խփի գա, եթե եսի միշտ կփլեմ։ Էդի կփլեր։ Բադյաստեմ ես դանդաղի, եթե ես զարմացա։ Էլի փակ տվեք, որ կարևոր է։ Բայց հիզաշտով էլի ես որ հապա յա։ Կարևորը մա այնպես լուրջ վնասված չկա։ Չէ, ոչի բան չէ, էլի։ Ապա բան չկան, չեմ թե ապա չկա։ Դե հիմա ապա կա, բայց բան չի, հասկա չի, իմաստը ո՞ն ապա բան չի։ Ահա, չէ, հավայտանել են բերեն։ Ասում չի տես կան։ Ասում մեր մոտ որ սենց էլի ասֆալտը վինա փող բան լինի, մեղավորնի մեզի փող կտան, այստեղ յոմա փող։ Անգերս ընկել է փոսը պատիշկեն բան, փոսը ջարդել է։ Տրախովքից փող ստացա, այստեղ։ Որտեղ։ Ռուսաս։ Հա, արմե։ Ana bu ara kay arası mavi içeri. Ana sala kesince çöz. Ne bekle ara? Ha aynı var. Orası çıkmadı. Ama da çok mavi. Orası çıkmadı. Abi. Bana da besle kadar. Ich bin der Kater. Ich bin der Kater. Ich bin der Kater. Ich bin der Kater.
եթե սես կկայնի ինքը, եթե սես կկայնի Հագեք ես ուզես դանդի գալի քաշը։ Արա լավ է։ Հա։ Ես էս հանեք ստից, որ հարմար լինի։ Էս յումնա։ Հանի ախպեր, ես մի քիչ առաջ դուր, բայց ընդ էլ քիփ կանգնի։ Հազա չգան խպենը մի։ Let Sarı